Կանգնեցի այս կոճղի վրա, որ ամեն ինչ լավ երևա, ձեռքիս վրձին ու ներկեր, նկարեմ ձյուն ու ձմեռ։ Այսօր արև կա ժպտուն, հագնված եմ, չեմ մրսում։ Նախ կփորձեմ նկարել երկինք, արև ու լեռներ։ Ձյուն է գլխարկ լեռներին, ծառ ու մացառ լանջերին։ Գազանիկներ հատուկենտ, նրանց թողեց ոտնահետք։ Արջուկն իր որջում քնած, փախչող շլդիկ վախվորած, շեգլիկ աղվեսը վհատ, կեր է փնտրում հուսահատ։ Փայտփորիկը անդադրում ծառի բունն է փորփրում, որդու միջատ գտնելով՝ կուլ է տալիս հաճույքով։ Հանկարծ հողմասյուն ելավ, ամեն ինչ ձյան մեջ կորավ, տեսա դաշտը մշուշվեց, շնիկը ցած գլորվեց։ Ձնում կորավ վրձինը, շատ փնտրեց շնիկը։ Ագռավը վերից տեսավ, իսկույն օգնության հասավ, վրձինը կցին առած, տվեց շանը շվարած։ Շունը հաչաց՝ հաֆ-հաֆ-հաֆ, շնորհակալ եմ, քաջ ագռավ։ Սև ագռավը կռկռան, ժպտաց և ընկերացան։ Թռչունը թռավ գնաց, շնիկը կոճղին մնաց։ Նստած երկար մտածեց, որ նկարել չստացվեց, բայց իր համար փախաքուշ երգ հորինեց շատ անուշ։ Ճիշտ է, նկար չարեցի, բայց լավ ընկեր ճարեցի, չեմ ափսոսում ես բնավ, հաֆ-հաֆ-հաֆ, հաֆ-հաֆ-հաֆ։